Նախորդ հարցին ձեր պատասխանից կարելի է ենթադրել, դուք ասում եք, որ ցանկացած արձագանք Հայաստանի պիտի հաշվի առնվի, հա, մեր շահը։ Կարելի է ենթադրել ձեր այդ պատասխանից, որ Հայաստանը, այսպես ասեմ, անարձագանք է թողնելու այդ երեքվա տարածված կադրերում ռուս խաղաղապահների գործողությունները, և դուք չպատասխանեցիք այնուհանդերձ ուղիղ իմ հարցին. Հայաստանը պաշտոնական պարզաբանում փորձել է ստանալ և ինչ է եղել պատասխանը։ Շնորհակալություն։ Ուղիղ պատասխան եմ ձեր հարցին, ոչ, չի կարելի ակնկալել, որովհետև Հայաստանը արդեն իսկ արձագանքել է այդ միջադեպին, և այդ արձագանքը եղել է ամենատարբեր խողովակներով, և ըստ անհրաժեշտության նաև լրացուցիչ պարզաբանումներ, եթե դրա կարիք լինի, կլինեն։ Իսկ ինչ վերաբերում է պաշտոնական պարզաբանմանը մեր ռուս գործընկերներից, ապա ես էլի կրկնեմ, արտաքին գործերի նախարարությունը մշտական կապի մեջ է, և տեղի ունեցածը շատ մեծ, ուրեմն, ծավալի խնդիր է, կարելի արձանագրել, և բնականաբար խոսակցություն մեր ռուս գործընկերները տեղի ունենում են, թե ինչ, ուրեմն, կոնտեքստում և ինչ արդյունքներով, սրա մասին կխոսի արտաքին գործերի նախարարությունը։